pleasure for me to attend this Armenian Farmers Agro-Forum Conference. The timing of this conference could not have been more appropriate, since on Friday the 16th of October, we celebrated World Food Day, and the theme of World Food Day this year is family farming, feeding the world. Եվ այս ֆորումի ժամանակը շատ ճիշտ է ընտրված, դրանից ավելի լավ ժամանակ ընտրվել չէր կարող, քանի որ օկտոբերի 16-ին մենք նշում ենք համաշխարհային բարերի օրը։ Indeed, the year 2014 was designated by the Secretary General of the United Nations, Mr. Ban Ki-moon, as the International Year of Family Farming. Ես ուսական ենք նաև նշել, որ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի կողմից պարոն Բան Կի-մունի կողմից այս տարի ընտրվել է որպես ֆերմերների ֆերմերային տնտեսությունների միջազգային տարի։ This theme was chosen with FAO support to raise the profile of family farming and smallholder farmers. Եվ այս թեման ընտրվել է FAO-ի աջակցությամբ, որի նպատակն է բարձրացնել ֆերմերային տնտեսությունների և մանր տնտեսությունների դերը։ It focuses world attention on the significant role of family farming in eradicating hunger and poverty, providing food security and nutrition, improving livelihoods, managing natural resources, protecting the environment, and achieving sustainable development, in particular in rural areas. Դրանով մենք աշխարհի ուշադրությունը դարձնում ենք գյուղի աշխատանքների, ֆերմերային տնտեսությունների կարողության վրա, որի շնորհիվ մենք կարողանում ենք կրճատել աշխարհում սով, արտադրությունը, սնունդ տրամադրել բնակչությանը, բարձրացնել սննդության մակարդակը, բարելավել ապիկակետը, կառավարել մեր բնակարեսուրսները եւ այլն։ Due to recent government policies, technological and agricultural advances, Armenia is one of the countries that has already reached the Millennium Development Goal number 1 of halving the proportion of chronically undernourished population by 2015. Եվ կառավարության ճիգերով Հայաստանը այն 62-ից մեկն է, որը բարելավել է իր սննդի մատակարարման մակարդակը եւ արտադրության կրճատման մակարդակը 1%-ով։ The percentage of undernourished people in Armenia currently stands at 5.7%, which is barely above the 5% threshold, which is considered as the level where food security per se is not an issue. Եվ Հայաստանում այսօր թերթրվական մակարդակը հասնում է 5%-ին, որը համարյա մոտիկ է այն 5%-անոց շեմին, որը համարվում է որպես կուլտուրայի շեմ։ It's also a far cry from the 1990 figure of 27.3%. This is good progress in Armenia, and much of this progress is thanks to your family farms and the support they are receiving. Եվ եթե մենք վերցնենք 1990 թվականի տվյալները, երբ որ այս մակարդակը թերթրվածության կազմում է 27.3%, ապա ես կցանկանայի առավելս նշել Հայաստանի ֆերմերային տնտեսությունների և ուսումնառության դերը այս մեծ հաջողությունների համար։ Throughout the world, family farmers play a crucial socio-economic, environmental and cultural role, which amid serious challenges needs to be further cherished and strengthened through innovation. Աշխարհի բոլոր երկրներում մեծ ֆերմերային տնտեսությունների դերը, որոնք կանգնած են մեծ մարտահրավերների առաջ, որն է կերակրել իրենց երկրներին։ The facts presented in FAO's 2014 annual report, The State of Food and Agriculture, clearly justify the emphasis being placed on family farming. Եվ այդ փաստերը, այդ տվյալները, որ հրապարակվել են ՖԱՕ-ի կողմից, բարձրորեն ցույց են տալիս իսկապես ֆերմերային տնտեսությունների մեծ դերը։ Around 500 million of the world's 570 million farms are run by families. They are the main caretakers of our natural resources. Աշխարհում կան մոտավորապես 570 միլիոն ֆերմերներ, որոնք հիմնականում արենային հարցերի հոգացողներն են։ As a sector, they form the world's largest employer, supply more than 80% of the world's food in terms of value, and are often the main producers of fresh food and prosper in dairy, poultry and pig production. Ֆերմերական տնտեսությունները նաև աշխարհում ամենամեծ աշխատատեղեր ստեղծողներն են եւ նրանք են ապահովում աշխարհի ամբողջ արտադրված սննդամթերքի 80%-ը։ However, the fight against hunger forges ahead around the world, and
with about 805 million people who still do not have enough to eat, a lot remains to be done. Ամեն դեպքում հաշվարկելով հանգամանքը, որ 805 միլիոն մարդ աշխարհում այսօր դեռ տեքստանում է, մենք պետք է լուրջ ուշադրություն դարձնենք այս ոլորտին եւ մենք դեռ շատ անելիքներ ունենք ապագայում։ Many of the world's family farmers themselves are part of the 70% of the world's food insecure population who live in rural areas. This means that family farmers still have a great potential they can fulfill with the right support. Նաև ցանկանում եմ շեշտել, որ դեպքերի ձեռնարկային տնտեսությունների համբերները ներկայացնում բնակչության 70%-ը նույնպես ունեն սննդի սննդվածության կարիքի, որոնք ապրում են տվական շրջաններում։ Դա նշանակում է, որ դեպքերի տնտեսությունները դեռ ապագայում շատ բանալիքներ ունեն իրավիճակը բարելավելու համար։ The report points out the challenges the sector faces and how we can work together to overcome them in the years ahead. Մակի դուրացության կազմակերպության աշխատությունը մատնանշում է այն բոլոր մարտահրավերները, որոնք վերկանգնացել մեր առաջիկա տարիներին։ Over the last few decades, profound changes have happened in the way food is produced, traded and consumed. Meanwhile, agricultural productivity has dramatically increased, thanks also to scientific and technological progress. Վերջին տարիների տասնամյակների ընթացքում փոխվել է գյուղատնտեսական արտադրության արտադրման, մշակման, վերամշակման մեթոդները հիմնականում նոր տեխնոլոգիաների ներդրումների շնորհիվ։ A growing and increasingly urbanized world population is relying on food produced by a much smaller percentage of farmers compared to that of 50 years ago. Այսօր համաշխարհային բարենի կարիքները հոգում են շատ փոքր քանակությամբ գյուղացիներ, որոնց քանակը համեմատած անցած 50 տարիների շատ է նվազել համեմատած քաղաքային բնակչությամբ։ The marketplace for agriculture and food products has become globalized. The diets of the vast majority of the people in the world rely on just four commodities. Եվ այսօր մեր երաժշտությունը շատ է նման աշխարհի բոլոր երկրների երաժշտանքի, որոնք հիմնականում հիմնված են 3 ապրանքատեսակների 4 ապրանքատեսակների։ Therefore, family farming and the support it receives needs to keep evolving in ways that can respond to these changing conditions. Innovation is the key to making this happen. Այդ է պատճառը, որ գյուղատնտեսական թերբերային տնտեսությունները պետք է տեսնել ներդրված լինեն այդ գործընթացներում եւ ամենակարևորը այստեղ գործոնը դա նորարարական մոտեցումներն են։ Family farmers need to innovate in the systems they use. Governments need to innovate in the specific policies they implement to support family farming. Governments պետք է նորարարություն մտցնեն այն համակարգերում, որոնք նրանք օգտագործում են։ Չգիտենք կառավարությունների նույնպես նորարարական մոտեցումներ պետք է ցուցաբերեն իրենց պարտական, իրենց կողմից իրականացող քաղաքականություններին։ Producers' organizations need to innovate to respond to better the needs of family farmers. And research and extension institutions need to innovate by shifting from a research-driven process predominantly based on technology transfer to an approach that enables and rewards innovation by family farmers themselves. Եվ նաև այդ արտադրող կազմակերպությունները արտադրող կազմակերպությունին անհրաժեշտ են նորարարական մոտեցումներ, որոնք նաև պետք է կիրառվեն ֆերմերական տնտեսություններում, հետազոտության և փորձարարական արդյունքները պետք է ակտիվորեն փորձարկեն և օգտագործվեն գյուղատնտեսության ոլորտում նորարարական մոտեցումներ և պրակտիկամասներ ընտանեկան ֆերմերային տնտեսությունների։ Ladies and gentlemen, since becoming a member nation of FAO on the 8th of November 1993, Armenia has received FAO support through various development and emergency projects aimed at increasing agricultural productivity and improving the country's food security. Աշխարհում այն հանգամանքը, որ 1993 թվականին վերջին Հայաստանը դարձել է Պարանի և գյուղատնտեսական կազմակերպության անդամ, այս կազմակերպությունը շարունակական աջակցություն է մատուցում տրամադրում Հայաստանին տարբեր ծրագրեր զարգացնելու և իրականացնելու միջոցով։ For the 2012-2015 period, the government of Armenia and FAO have agreed to work together on 6 priority areas in Armenia. 2012-2015 թվականների ժամանակաշրջանում Հայաստանի կառավարությունը և ՍԱՕ-ն համաձայնվել է իրականացնել այդ ոլորտում 6 ուրեմն ծրագրեր Հայաստանում։ These are livelihoods and competitiveness for small-scale farmers.
Առաջին փոքր ֆերմերների կեսակերպի ապրելակերպի բարելավումն է և մրցակցության պարտությունն է, animal health and production, կենդանիների առողջություն և վերարտադրություն, crop production and plant protection, բուսաբուծություն և բույսերի պաշտպանություն, forestry, անտառային տնտեսություն, fisheries and aquaculture development, ձկնորսություն և ձկնարդյունաբերության զարգացում, and agricultural statistics. ինչպես նաև գյուղատնտեսական վիճակագրություն։ We look forward to continuing working together with our partners on this challenging agenda. Մենք պատմկալում ենք համատեղ ձեր աշխատանք այս դժվար մարտահրավերները իրականացնելու համար։ And in the meantime, today the Ministry of Agriculture, together with FAO and your participation, celebrate the 2014 International Year of Family Farming and the World Food Day in 2014. Thank you for your attention. Եվ դրա ապացույցն է, որ այսօր ՊԱՕ-ն և գյուղնախարարությունը համատեղ նշում են գյուղատնտեսական աշխատող միջազգային